Պատերազմը բոլոր ոլորտներին վնաս է պատճառել, խաթարել է բնականոն կյանքը Արցախի Հանրապետության։ Եվ այսօր փառք Աստծո առաջի անգամ պատերազմից հետո Ամարասի պատմական վանքում մենք պատարակ մատուցեցինք։ Հուսով եմ, որ ամեն կիրակի մենք կտեսնենք մեր Ամարասի վանքում մեր ոգևոր և նաև աշխարհի քույրերին և եղբայրներին։ Սա է այսօրվա մեր խորհուրդը, որ ցանկանում ենք, որ այդ պատարակը ընդունելի լինի մեր բոլորի կողմից և մշտական թող մեր պատմական Ամարասի վանքի դռները բաց լինեն և այստեղ հնչի միայն հայ հոգևորականի աղոթքը և մեր քույրերի եղբայրների նվիրական պահվածքը։ Եվ մյուս վանքերում նույնպես Գանձասարում և Դադի վանքում պատարակներ պիտի լինեն ամեն կիրակի։ Թող Աստված օրհնի ձեզ, սիրելի սպաններ և զինվորներ, իմացեք, որ հայ առաքելական եկեղեցի և մեր իշխանությունը մշտական ձեր կողքին ենք անում, և թող Աստված օրհնելով օրհնի հայոց բանակը։